Թբիլիսիում նախատեսված, բայց Երևանում կայացած ասուլիսին գլխավոր բանախոսը մասակցում էր տեսակապի միջոցով։ Սանիթեք ընկերության տնօրեն ու սեփականատեր Նիկոլաս Թավիլը միացավ Լիբանանից ու պարզաբանեց. Միակ պատճառը, որ մամուլի ասուլիսը սկզբում նախատեսվել էր անցկացնել Թբիլիսիում, իսկ հետո որոշվեց Skype-ով անցկացնել Երևանում, ընկերության հանդեպ ագրեսիվ վարչական ճնշումն է։ Որպես ճնշման օրինակ ներկայացվեց այս տարվա փետրվարին նրանց նկատմամբ հարուցված քրեական գործը։ Խոսքը խոշոր չափի շուրջ 290 միլիոն դրամ հարկ չվճարելու մեղադրանքի մասին է։ Քրեական գործն անօրինական է եւ անհիմն, որը քաղաքական դրդապատճառների ձելնելով քաղաքապետարանի կողմից կազմակերպված բազմաթիվ փորձերից մեկն է՝ սպառել Սայնտեկ ընկերության ֆինանսական ռեսուրսները, որը ըստ երևույթին ունի մեկ նպատակ՝ անարդար եւ խտրական ճանապարհով մասնավոր ներդրողի սեփականության բռնագրավումն իշխանության կողմից։ Հարուցված քրեական գործի իրավական գնահատականները Սանիտեկի իրավաբանական թիմի ներկայացուցիչը տվեց։ Ներկայացրեց Սանիտեկ օտարերկրյա ներդրումներով ընկերություն է, ինչ Հայաստան գալն ուսումնասիրել են մեր երկրի իրավական եւ հարկային օրենսդրությունը։ Արձանագրել են, ըստ օրենքի օտարերկրյա ներդրողը ցանկացած ժամանակ իրավունք ունի, եթե հարկային օրենսդրությունը փոփոխվի, ընտրի իր նկատմամբ կիրառել ներդրումների պահին գործող օրենքը, թե նորը։ 2018-ին, սակայն երկուժի մեջ մտել հարկային օրենսգիրքը, ընկերության նկատմամբ գործող ազատականացված վճարների մասին օրենքը ուժը կորցրած է ճանաչվել, բայց ընկերությունը հավաստիացրել են, թե կարող է օգտվել իր իրավունքից եւ գործել ազատականացված վճարների հարկային դաշտում, մինչդեռ փաստաբանի խոսքով քրեական գործի հարուցման համար որպես հանցակազմ եղել է այն, որ օտարերկրյա ներդրումների մասին օրենքը Սանիտեկ ընկերության նկատմամբ կիրառելի չէ։ Սանիտեկ ընկերությունը երբևէ որևէ հարկից չի խուսափել այս ամբողջ ժամանակահատվածում, ի որևէ նման դեպք արձանագրված չի եղել։ Հանցակազմը այստեղ չկա, որովհետև ժամանակին այդ ամեն ինչը պետության հետ համաձայնեցված կարգով արվել է։ Սանիտեկ ընկերության իրավաբանները չեն բացառում, որ կազմակերպության դեմ ապօրինի գործողություններ իրականացվեն։ Այդ իսկ պատճառով իրավաբանական թիմը Թավիլին խորուր չի տվել այս փուլում Հայաստան գալ։ Գալով ամենակարևոր խնդրին հարց է հնչում. ի վերջո քաղաքից աղբը երբ եք հավաքելու։ Չի հավաքվելու այնքան ժամանակ, մինչև հաշտվեք, եւ արդյոք Երևանի աղբահանությամբ զբաղվող ընկերության սեփականատերը Երևանը մաքուր քաղաք է համարում։ Պարզ հարցերին, սակայն, հստակ պատասխաններ չտրվեցին։ Երևանը մաքուր քաղաք չէ, բայց մենք անում ենք մեր առավելագույնը, լինի տեխնիկական թե ֆինանսական։ Բացի դրանից մարդիկ պետք է իմանային, թե ինչ է կատարվում։ Ամիսներ շարունակ եւ անգամ հիմա էլ մենք ենք անընդհատ քաղաքապետարանի հետ խոսելու նախաձեռնությունը վերցնում մեզ վրա, ինչը մնում է անպատասխան։ Խնդիրները լուծելու համար Թավիլի խոսքով ընկերությունը նոր քաղաքային իշխանությունների հետ նախնական քննարկում է կազմակերպել նախորդ տարվա հոկտեմբերին եւ առաջարկել ծառայությունների արժեքի ավելացում, ստանձնելով հետագա ներդրումների եւ ծառայությունների բարելավման պարտավորությունը։ Սանիթեկը համաձայնել է գնել աղպատար մեքենաներ մի քանի պայմանով, եթե քաղաքապետարանը վստահեցնի, որ չի պատրաստվում չեղարկել պայմանագիրը։ Որոշակի ֆինանսական աջակցություն ցուցաբերի ընկերությանը եւ պարտավորվի ամբողջովին վերանորոգել Նուբարաշենի աղպավայրը, սակայն քաղաքապետարանից պատասխան չի եղել։ Ընկերության ղեկավարը նկատում է, չնայած իրենց մեղադրում են սաբոտաժի մեջ, սակայն ընկերությունն ինքն է ենթարկվում սաբոտաժի։ Իրենք տեսանյութեր ունեն, թե ինչպես են քաղաքացիներն այրում աղբարկղերը։ Հերքում է նաև այն տեղեկությունը, թե նախկին քաղաքապետ Արոն Մարկարյանը ընկերությունում սեփական աղբահավաք մեքենաներ է ունեցել, որոնք հրաժարականից հետո իր հետ տարել է։ Դիտարկում է հնչում, եթե սաբոտաժ չեք անում այդ դեպքում, ինչու սկսեցի գվատ աշխատել հենց նոր իշխանությունների օրոք։ Այնպես չէ, որ խնդիրներն առաջացել են անմիջապես հեղափոխությունից հետո։ Նամակներ են գրվել նաև Տարոն Մարկարյանի պաշտոնավարման ժամանակ, նամակներ են գրվել պարոն Արեյանին, երբ քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատարն էր։ Ուղղակի պատահականություն է եղել, որ ընկերության վիճակն ավելի ծանրացավ հենց այդ ժամանակաշրջանում։ Եվս մեկ անգամ շեշտում ենք, մենք ոչ մի քաղաքական ուժի հետ կապ չունեցող ընկերություն ենք, մենք միջազգային ներդրող ենք եւ հարց է առաջանում, ում համար ենք մենք կորցնում մեր գումարները։ Տարոն Մարկարյանի քաղաքապետարանի թե կառավարության դրամաբանություն չկա։ Ամեն դեպքում Սանիտեկը խնդիրների լուծման երկու ծրագիր ունի՝ կարճաժամկետ եւ երկարաժամկետ։ Առաջինի դեպքում ենթադրվում է համատեղ աշխատանք Երևանի քաղաքապետարանի հետ, որը կգործարկի նաեւ իր նոր տեխնիկան։ Երկարաժամկետ ծրագրով պատրաստ են 4 միլիոն դոլարի ներդրում անել, տարեկան 500 նոր աղբաման գնել, արդիականացնել ավտոպարկը, կորպորատիվ կառավարման թափանցիկ համակարգ ներդնել ու կատարել ֆինանսական պարտականությունները։ Սրանց դիմաց, սակայն, պայմաններ ունեն։
Քաղաքապետարանը պետք է պարտավորվի մշակել եւ ներկայացնել աղբիկ առավարման քաղաքականություն եւ գործողությունների ծրագիր, իրականացնին ու Բարաշանի աղբավայրի ենթակառուցվածքների զարգացում, որի մասին մեզ խոստացել են ամիսներ շարունակ։ Բացի այդ, վերանայի պայմանագրերի արժեքը, ունենալով փորձագիտական եզրակացություն, որը կգնահատի սանիտեկի մատուցած ծառայությունների առևտրային արժեքը, ինչպես նաեւ ընդլայնի պայմանագրի պայմանները եւ յետ վճարի մինչեւ այս իրականացված ստուգանքները։ Բոլոր այս առաջարկություններն արդեն քաղաքապետարանին ներկայացրել են, սակայն դեռ պաշտոնական պատասխան չունեն։ Քաղաքապետարանի հետ ընդհանուր հայտարարի չգալու դեպքում սանիտեկը կարող է արբիտրաժային դատարան դիմել։ Ասացին, երկուշաբթի կպատրաստվեն նախ արբիտրաժային գործընթացին ու կառավարության հետ նամակագրություն կսկսեն։ Վահագն Հակոբյան, Եսայ Պետրոսյան, Հորիզոնտ։